Համերգից հետո շատ հոգնած գնում ենք ռեստորան, մեզ հրավիրել են ռեստորան, ու Արփին այնքան սոված ա, որ տրամադրություն չունի, սաղի հետ մուննաթո, բան, սենց, ու գնացել ենք, նստել ենք, սենց, սպասում ենք, ուտելիքը պատվիրել են, մեր հետ էլ հովանավորներ կային, չէ՞, հովանավորներ էին մեր, հա։ Ու սենց նստած եմ, ես եմ, Արփին ա, մի հովանավոր կին ա, բան, ու սեղանին ինչ որ բան ա դրած, սենց Արփին չի համբերում, սենց վերցրեց, վարունգ էր, սենց կծեց, սենց ծամում, ասում, Աստված իմ, ասում, ստեղի վարունգները ուզում հասկանամ, մեր առաջին Ամերիկան էր, ուզում հասկանամ, որ ասում են ստեղի ամեն ինչը ուրիշ ա, այս ինչը պլաստմասի համա գալիս, սենց ծամում, ուտում, ուտում ա, ուտում ա, մյուսն ա կծում, ծամում, ուտում, այս կողքի Չէ, բայց մինչև վերջ կերա, կերա մինչև վերջ։ Այս կողքի այս հովանավոր կինը սենց նայեց Արփին, ասաց, Կերա վերջացրեցի մինչև վերջ։ Այս կինը սենց, հա, ասում ա, Արփինե ջան, ի՞նչ ես անում, սենց, ուտում եմ, սենց, բայց դա պլաստմասից է։ Ուտելու չէ։ Ուտելու չէ։ Դեկորատիվ վարունգներ էին։ Նայ, կանաչի էին բերել, կանաչի կողքը դրել էին սիրուն դեկորատիվ բան։ Համար որ կուլ ես։ Կուլ եմ տվել, ամբողջ վարունգը կերել եմ։ Սենց փնփնփում ա կողքը, սենց, ուզում հասկանամ, որ ասում են Ամերիկայում ամեն ինչից պլաստմասի համա գալիս, էս վարունգը պլաստմասից ոնց որ էլի, շատ խնդա։ Շատ դժվար ծամեց, կուլ տվեց։ Կինը, Արփի ջան, բայց դա ուտելու չէ, որ բայց ինչի շուտ եք ասում։ Շատ սոված էր էլի։